տեղեկություններ կան, որ հանրապետականի ներսում ի վերջո այնքան էլ գոհ չեն դաշնակցությանը տրվող այս լիազորություններից, պորտֆելներից, դաշնակցությունը որպես կուսակցություն այսօր ոչ մեծ կշիռ ունի, որպեսզի նրան 3 նախարար, 2 մարզպետ եւ այլ նման պորտֆելներ տրվեն։ Կշիռ ասածը հարաբերական տերմին է, երբ որ լինեն ազգային ժողովի ընտրություններ եւ ձեւավորվի կոալիցիա, եւ այս դեպքում կշռելու համար շատ բնական է տոկոսային հարաբերակցությունը ընդհանուր կոալիցիայի մեջ պատգամավորների քանակի։ Սա տրամաբանական է, բայց հիմա, երբ որ ես չգիտեմ ինչ կձևավորվի կոալիցիա թե ոչ, այս դեպքը այլ դեպք է, որովհետև հիմա կարող է եւ նույնիսկ կոալիցիա չլինի եւ քննարկման առարկան այլ է, նոր այսպես ընդգրկել նոր քաղաքական ուժի կառավարման համակարգում ոչ միայն ընտրությունները, անկախ այն բանից թե կոալիցիա կձևավորվի թե ոչ, սա ռեալ կոալիցիա չէ, սա համագործակցություն է երկու քաղաքական ուժերի։ Ի վերջո կարելի է արձանագրել, որ ՀՀԿ-ն այնքան միայնակ մնաց դաշտում, որ ստիպված էր դաշնակցությանը հնարավորություն տալ վերարտադրվելու, լծակներ տալով, որպիսի ինքը միայնակ չլինի իշխանության մեջ։ Առաջինը չկա դաշնակցության վերարտադրության խնդիրը, երկրորդը հանրապետականը միայնակ չի, հանրապետականը միշտ գնացել է, համագործակցության բոլոր քաղաքական ուժերի հետ։ Սա առաջին դեպքը չի։ 2003 թվականի կոալիցիան վերցրեք, 2007 թվականի կոալիցիանը վերցրեք, 2012 թվականին, երբ որ հանրապետական լինելով ազգային ժողովում բացարձակ մեծամասնություն ստեղծեց կոալիցիա, հանրապետականը միշտ եղել է համագործակցության սխեմայի ներքո, իր քաղաքականությունը կառուցել է համագործակցության սխեմայի ներքո։ Փաստ է, որ վերջին տարիներին հանրապետականը մենակ էր իշխանության մեջ եւ թերևս լծակները տրվում են այն նրա համար, որպիսի դաշնակցությունը կարողանա վերարտադրվել։ Հակառակ դեպքում դաշնակցությունը անգամ խորհրդարանում լինելու հնարավորությունը շատ քիչ ունի։ Առաջինը հանրապետականը մենակ էր վերջին 1.5-2 տարին, որովհետև ձևավորվեց օպոզիցիոն ուշ քարյակ եւ հանրապետական ազգային ժողով մնաց մենակ։ Սա հանրապետականի համար առ ոչինչ չէ քաղաքական դաշտում, որտեղ հանրապետական ուներ ազգային ժողովի բացարձակ մեծամասնություն։ Սա առաջինը, երկրորդը, եթե ձեզ թվում է, թե մենք հանրապետականներս մտածում ենք դաշնակցության վերարտադրության մասին, ես կարծում եմ ճիշտ չի տրամաբանությունը։ Մենք չենք մտածում, դաշնակցությունը պետք է մտածի իր վերարտադրության մասին, մենք մտածում ենք մեր վերարտադրության մասին։ Մեր միասնությունը որևէ հեղափոխական փոփոխություն չի կարող ունենալ, ու կրկնում եմ, մեր նպատակը նա չէ, որ մենք չենք կարող կառավարել, հրավիրում ենք դաշնակցությանը, մեր նպատակը համագործակցություն է։